նշեմ, որ ներկայացնում եմ կառուցողական երկխոսության հանձնառություն ծրագիրը, որը իրականացվում է 6 կազմակերպությունների կողմից, կոնսորցիումի կողմից, ֆինանսավորվում է Եվրոպական միության կողմից եւ նպատակ ունի կամուրջներ հաստատել եւ երկխոսության, այսպես ասած, նոր ձևաչափեր հաստատել հասարակության եւ պետության, հասարակության եւ համայնքների միջև եւ 9 ոլորտներում է իրականացվելու գործունեությունը։ Ներկայումս ոլորտային հիմնախնդիրների ուրեմն քարտեզագրում ենք իրականացնում եւ դրա արդյունքում, երբ որ արդեն ամբողջական այդ 9 ոլորտները պարզ լինի, համապատասխան ձևաչափերով կիրականացվեն եւ Երևանում եւ մարզերում աշխատանքներ, ուրեմն եւ ինկուբատորների, ՀԿ-ների ինկուբատորների շրջանակներում եւ տարբեր ձևաչափերով, ինչպես նաեւ մեր ծրագրի շրջանակներում ենթադրամաշնորհներ ենք տրամադրելու հասարակական կազմակերպություններին եւ ուսուցում է կազմակերպելու համալսարաններից մեկում կոալիցիաների հիմնադրման, կոալիցիաների զարգացման, երկխոսության ուրեմն մեթոդների վերաբերյալ եւ հանրությանը իհարկե մենք լայնորեն կիրազեկենք ձեզ բոլորին մեր ծրագրի տարբեր կոմպոնենտների իրականացման վերաբերյալ եւ հնարավորություն կունենաք դուք էլ մասնակցեք։ Ինչ եւ մեր ծրագրի կոմպոնենտներից մեկը դա նաեւ աջակցությունն է հասարակական կազմակերպություններին ադապտացնելու, ուրեմն իրենց կանոնադրությունները հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքին։ Բոլորը գիտեք, որ արդեն գործողության մեջ է մտել այդ նոր օրենքը եւ որոշակի օրենքն այն տարբերվում է նախորդ օրենքից եւ պետությունը օրենսդիրը հնարավորություն է տվել հասարակական կազմակերպություններին, որոնք ցանկանում են վերագրանցվել, մեկ տարվա ընթացքում օրենքը գործողության մեջ մտնելուց հետո, այսինքն մինչև մյուս տարվա փետրվար ամիսը վերագրանցել իրենց կանոնադրությունները։ Ես չեմ ուսահակում իհարկե, ես ամենի ճանաչում եմ, որ իրենք ճիշտերին հավասար գնում են, հնարավոր են հասնում քննություններս, բայց շատ դժվար է համար, որովհետև ես գիտեմ, որ իմ նմանները ովքեր ապրում են արտասահմանում ունեն ուշադրություններում, քրթական համակարգում, ամեն դրական հարցնալիչ, ժեստեր լեզու մասնակեր, այսինքն մարջելության ու նաև իրավունքի մասին, որ ես իրավունք ունեմ ունենալու իմ հարցնալիչը։ Ես պահանջատեր չեմ, այսպես չեմ ուզենա, որ միայն պահանջում եմ, ես ինքս պատրաստ եմ նաև այս ոլորտում ներգրավելու ու օգնելու նաև, օգնելու նաև։